մասնագետները պնդում են, որ օր-օրի նվազում է ներկայիս իշխանությունների վարկանիշը, այդուհանդերձ ինչ եք կարծում, ապրիլի 5-ին կայանալիք հանրաքվեի ժամանակ ներկայիս իշխանությունները կկարողանան 650,000 ԱՅՈ ստանալ? Դժվար է ասել, բայց ես կարծում եմ, որ այդ խնդիրը իրականում անլուծելի կլինի։ Քարոզարշավը միայն այսօր է մեկնարկել, պետք է սպասենք, տեսնենք ինչ քարոզչական գործիքներ են կիրառում ԱՅՈ-ի և ոչի կողմերը, բայց այս պահի դրությամբ այնքանով որքանով որ ես եմ հանրության հետ շփվում և ծանոթ եմ հանրային տրամադրություններին, ես չեմ կարծում, որ այդ քանակի ԱՅՈ հնարավոր է օրինական միջոցներով ապահովել։ Ես ոչինչ չեմ բացառում և ինչպես արդեն նշեցի, ոչ քարոշչության կողմի ստեղծումը ուղված է ոչ միայն խնդրի իրավական խութերը ցույց տալու, այլև այդպիսի դրսևորումները կանխելու։ Ընտրական հանձնաժողովներում անդամներ, վստահված անձինք, դիտորդներ և այլն ունենալու։